Բարի երեկո արժանապատիվ հայեր, հարգելի հայրենակիցներ, բոլորս գիտենք, որ այս ապաշնոր վարչախմբի դավաճանական գործողությունների արդյունքում ունեցանք խայտառակ կապիտուլյացիա։ Այդ մասին բոլորը խոսել են, ուստի մանրամասների մեջ կրկին չեմ ցանկանում խորանալ, ընդամենը երկու փաստ եմ ցանկանում արձանագրել։ Ամենագլխավորը, մենք այստեղ հավաքվել ենք լուծելու երկու գեր կարևոր խնդիր։ Առաջինը վերականգնել մեր կորսված արժանապատվությունը եւ երկրորդ լուծել անվտանգային ճգնաժամի խնդիրը։ Ինչու է սա կարևոր։ Բոլորը այս մեր պայքարը կոչում են աթոռակռիվ։ Իսպար պետք է այդ գաղափարը վերանա մարդկանց մոտից, որովհետև սա աթոռակռիվ չէ, սա ըստ էության արժանապատվության վերականգնման պայքար է։ Դա թողնենք մի կողմ, այս իշխանությունները, ապաշնոր իշխանությունները ոչ միայն խարխլել են մեր անվտանգությունը, այլ նաև լրջագույն վնաս են հասցրել տնտեսական անվտանգությանը, մեր երկրի տնտեսությանը։ Ընդամենը մի քանի կարևոր հանգամանքների մասին եմ ուզում խոսել։ Փաստացի գտնվելով պատերազմական վիճակում դեռևս 2.5 տարի առաջ այս իշխանությունները արեցին ամեն ինչ, որպեսզի ներդրումային գրավչությունը Հայաստանում վերանա, ընդունելով տարբեր անհեթեթ օրենքներ։ Խոսքը վերաբերում է բանկային գաղտնիքի մասին օրենքին, ապօրինի, այսպես կոչված ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքին, գույքահարկի բարձրացման մասին օրենքին։ Դրանք ոչ այլ ինչ էին, քան նպատակ էին հետապնդում իրականացնել սեփականության վերաբաշխում։ Դրան զուգահեռ պարգևավճարների ձևով նրանք իրականացնում են բյուջեի թալան։ Պարգևավճարների մասին խոսվել է բազմիցս, բայց մի կարևոր հանգամանքի մասին եմ ուզում խոսել։ Այս վարչակազմի, ապաշնոր վարչակազմի օրոք պարգևավճարը դարձավ քաղաքական կատեգորիա։ Լինելով երկարամյա պետական ծառայող, շատ լավ հասկանալով պետական ծառայողների հոգեբանությունը, ինչի նկատի ունեմ։ Անընդհատ Նիկոլ Փաշինյանը խոսում էր այն մասին, որ պարգևավճարը փոխարինում է վարձատրությանը։ Եթե փոխարինում էր վարձատրությանը, ապա թող բարի գտնվեին դա դարձնել աշխատավարձ։ Դա դարձավ յուրահատուկ գործիք, պետական ծառայողներին դարձրեցին այսպես կոչված միջին խավ եւ որպես մահակ օգտագործեցին նրանց կախման մեջ պահելու համար։ Երբ ամիսը լրանում է, յուրաքանչյուր պետական ծառայող սրտատրոփ սպասում է իր վերադասի բարի կամքին այսպես կոչված։ Սա այլևս դարձավ քաղաքական կատեգորիա եւ ոչ այլ ինչ էր, քան թալան։ Այս իշխանությունների պատկերացումը տնտեսության վերաբերյալ սահմանափակվում էր ՀԴՄ-ով։ Տարբեր փորձագիտական գնահատականներով, եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետությունում բոլոր տնտեսվարող սուբյեկտները 100%-ով խփեին այդ իրենց ասած ՀԴՄ-ն, դա հավասար էր մեկ տարվա բաշխած պարգևավճարների կեսից պակաս։ Եվ դա համարում էին այսպես կոչված տնտեսական հեղափոխության հիմք։ Ինչու պետք է այս իշխանությունները օր առաջ հեռանան։ Հաջորդ վտանգը, որը սպասելի է, դա տնտեսությունը, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ամբողջովին թուրք-ադրբեջանական կապիտալի տիրապետության տակ մտցնելն է։ Այն պահից սկսած, իհարկե Աստված մի արասցե, որտեղ յուրաքանչյուր ավել օր վտանգ է մեր տարածքների համար, Հայաստանի Հանրապետության սուվերենության համար։ Հենց իհարկե նորից եմ կրկնում, Աստված մի արասցե, եթե այս իշխանությունները մնան եւ մենք նորից տարածքներ կորցնենք, այդ մնացած հատվածում անարժանապատիվ եւ չակերտավոր հպարտ քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար այս իշխանությունները գնալու են Հայաստանը թուրք-ադրբեջանական կապիտալին հանձնելու ճանապարհով եւ հանրահայտ ադրբեջանական փողերը լեգալացնելու ճանապարհով լճացած անշարժ գույքի շուկայում անշարժ գույքի մեջ ներդնելու միջոցով, ինչպես նաեւ այսպես կոչված ապօրինի գույքը ջրի գնով ձեռք բերելու միջոցով։ Այլ խոսքերով
կա ռեալ վտանգ, որ Հայաստանը կդառնա թուրքական վիլայետ եւ նույնիսկ չի բացառված, որ պետական լեզուն լինի թուրքերենը։ Անընդհատ այս 2.5 տարվա ընթացքում լվացել են մարդկանց ուղեղը եւ շատերը ասում են հետեւյալը. ինչու այս կամ այն դղյակը չդարձավ զենք, բանակը չարստացավ այս հիմար լոզունգը։ Այս երկրում կան բազմաթիվ մարդիկ, որոնք իրենց արդար քրտինքով, իրենց բիզնեսով ստեղծել են այս կամ այն գույքը։ Փոխանակ մենք բոլորս շնորհակալ լինենք այդ մարդկանց, որ իրենք ներդրում են արել մեր հայրենիքում, բոլորը ընկալվում են որպես թշնամիներ։ Հիմա հարց. պարոն Նիկոլ Փաշինյան, այդ որ բյուջեից 20 միլիոն դոլար մսխեցիք, Գյումրի քաղաքում կառուցեցիք այսպես կոչված ձեր բառերով արտաքին տնտեսական գործունեության կենտրոն կամ ավտոմաքսատում։ Այդ հանցավոր ծրագրի արդյունքում Հայաստանի Հանրապետությունում ներմուծման ծավալ ավելացավ, թե ոչ։ Արտահանման ծավալը ավելացավ, թե ոչ։ Թե նախապես տեղյակ էիք, որ Թուրքիայի հետ պետք է գնաք Մեհրամսի ճանապարհով եւ այն հատվածում, որտեղ գոյություն չունի ենթակառուցվածք, ստեղծեցիք մի անհեթեթ կառույց, որը ոչ այլ ինչ էր, քան բյուջեի թալան։ Կոռուպցիան պոզով պոչով չի լինում։ Այսինքն այդ 20 միլիոն դոլարը թերևս կարելի էր ուղղել բանակի հզորացմանը։ Ես սա մասնավոր օրինակ եմ ընդհանրապես բերում։ Կան բազմաթիվ դեպքեր։ Ես շուրջ 15 տարվա պետական ծառայող եմ եւ նաեւ գիտությունների տեխնացու լինելով բազմաթիվ խնդիրներ պատկերացնում եմ եւ ակադեմիական մակարդակում եւ գործնական մակարդակում։ Հիմա խնդիրը հետևյալն է. խոչընդոտվում է արտահանումը։ Բազմաթիվ պետական համակարգերում, կոնկրետ մաքսային համակարգում նշանակումներ են կատարվել, բազմաթիվ արժանավոր մարդկանց ազատել են աշխատանքից եւ այդ ոչ կոմպետենտ մականունավոր մարդիկ խոչընդոտում են արտահանումը։ Ես ունեմ հստակ փաստեր եւ եթե որևէ մեկը կարող է հերքել, թող հերքի։ Այսօր այդ հայտնի մականունավոր տիկինը, որը համակարգում է մաքսային ոլորտը, պահանջում է ոչ ավել, ոչ պակաս տնտեսվարողներից ներկայացնել դիմում արտահանման թույլտվություն տրամադրելու համար։ Հիմա հարց, պարոն Փաշինյան, դուք այստեղ կոռուպցիոն ռիսկեր տեսնում եք, թե ոչ։ Հաջորդը, երբ նա դարձավ վարչապետ, հայտարարեց հետևյալը. այսուհետ մաքսային համակարգում պետք է աշխատենք կայծակնային արագությամբ։ Հարց, ինչու են մարդիկ հերթ կանգնում եւ այսպես կոչված գներ ճշտում մաքսային ծառայողների հետ։ Ես երկարամյա մաքսային ծառայող եմ, դրա համար եմ թեմային անդրադարձում։ Հաջորդը, Նիկոլ Փաշինյան, ճիշտ է արդյոք, որ կեղծվել է 2018 թվականի բյուջեի կատարողականը շուրջ 21 միլիարդ դրամով։ Կեղծիքի արդյունքում այդ 21 միլիարդ դրամը դիտարկվել է որպես հարկային եկամուտ։ Ժողովուրդ ջան, սրանք փաստեր են, որոնք չեն հերքվել։ Չեն հերքվել եւ ես ունեմ ռեալ տեղեկատվություն, իրենց ապօրինի հանձնարարականները չեմ կատարել եւ իմ նման բազմաթիվ մարդկանց նկատմամբ հարուցվել են քրեական գործեր, ծառայողական քննություններ, իրենք սիրում են անընդհատ խոսել օրենքից եւ ծանրաբեռնել, վատնել են վարչական պետական ռեսուրսը քննիչներին։ Քննիչների աշխատանքն են ծանրաբեռնել ավելորդ կերպ։ Մի խոսքով, իշխանությունները պետք է օր առաջ ասելիք շատ կա, սահմանափակվեմ առայժմ այսքանով, վտանգի տակ են մեր սահմանները, մենք կորցրել ենք մեր անվտանգության գործոն համարվող Արցախը եւ կորցնելով Արցախը նաեւ տարածաշրջանում այլևս ժողովրդի լեզվով ասած մեզ բանի տեղ տնող չկա, քանի դեռ այս իշխանություններն են։ Շնորհակալություն։